трех раундовый бой по смешанным единоборствам в тяжелом весе. Очень скоро в Ереване состоится турнир 10 апреля. Следующий турнир организации ARM FC, который соберет более 10 стран участников. Будет 15 боев, насколько я знаю. И билеты сущая вообще ерунда. Хазардам! Это же сколько? По российским меркам, по-моему, 200 рублей. Это очень доступно. Я приглашаю всех зрителей не пропустить это яркое спортивное шоу, прийти во дворец спорта, болеть за своих кумиров и вести их к победе. Спорткомплекс «Мика», я думаю, будет заполнен до отказа. Добро пожаловать на ARM FC! Ուշադրություն, մարտեր, մարտեր առանց կանոնների, անզիջում պայքար, այստեղ մրցում են ուժեղագույնները։ Պրոֆեսիոնալ Arm Fighting Federation ներկայացնում է Arm FC 16-րդ միջազգային մրցաշարը Հայաստանում։ Եվ այսպես, հանդիպում ենք նախկին միկամարզահամալիրում, ապրիլի 10-ին, ժամը 19:00-ին, 15 ուժեղագույն մենամարտեր, 1 երեկոյի ընթացքում։ Հայաստանի, Աղմանստանի, Վրաստանի, Ռուսաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկների միջև այս մրցաշարին ներկա գտնվելու համար կոմսեր կարող եք պատվիրել հենց ձեր տանից զանգահարելով 099-13-13-13 հեռախոսահամարին։ Կոմսի արժեքն է ընդամենը 1000 դրամ։ Ապրիլի 10-ին, ժամը 19:00-ին կհանդիպենք նախկին միկամարզահամալիրում մրցաշարի գլխավոր հովանավոր Պրոֆեսիոնալ Arm Fighting Federation։